Հեղինական երգը տարբեր ժամանակներում տարբեր տերմիններով են անվանել. Ուսանողական երգ, տուրիստական, կիթառային, բարդ երգ, երգվող պոեզիա, նույնիսկ քաղաքային ֆոլկլոր կամ քաղաքային ռոմանս. 1988 թվականից Եղեգնաձորում սկսեցին անցկացվել հայկական հեղինակային երգի փառատոնները, որոնք հետագայում դարձան արդեն բարի ավանդույթ։ Սակայն վերջին Եղեգնաձորյան փառատոնը տեղի ունեցավ 1994 թվականին։ Հեղինակային երգի ոսկե կիթառ հանրապետական փառատոնին, որը նպատակ ունի վերականգնել այդ բարի ավանդույթ, այսօր ներկայ է մի մարդ, ում նախաձեռնությամբ ու նախագծով էլ հենց Եղեգնաձորում անց էին կացվում հեղինակային երգի փառատոնները։ Եվ այսպես, այժմ, սիրով բեմ ենք հրավիրում Արմեն Ադամյանին, որ ոչ միայն երկու զավակի հայրը, այլև երեք թորնիկների պապիկ։ Եվ միայն այսքանից հետո է Արմենը վերջապես որոշել անել իր Դոն Ժուանի խոստովանությունը։ Եվ այսպես, Արմեն Ադամյան, մենակության բանաձև կամ Դոն Ժուանի խոստովանություն, դիմավորեք։ Մենակության այս բանաձևը ինձ բացատրեց քամին անձրևը, եկավ միայն հաստատելու ինձ առանց այն էլ պարզ այս ձևը, ախ այս անձրևը, այս անձրևը փոխել է իր վարվելա ձևը, անդաստիրակ հիմար անձրևը եկավ առանց դուր թակելու։ Արի փոքրիկ իմ կացարանը, եթե հանգարճ չլինե տանը, կհանդիպի քեզ մեր անձրևը ու կհիշեք անհետեթից, ախ այս կարոտը ու որոտը, որ անձրևի գալու նշանը, որքան սպասեմ քեզ ես իմ տանը, որ տուն դարձի ճամփան բռնես։ Այսքանը մենք գիտենք երեքս, ես դու մեկ էլ մեր այս անձրևը, որքան էլ որ անժամանակ է, թող գա ու քեզ իր հետ բերի, որքան էլ որ անդաստիրակ է այս անձրևի ներս գալու ձևը, եթե գալու է այս անձրևը, թող գա ու քեզ իր հետ բերի։